լավագույն համատեղելիությունը։ Խոյը լավագույնս ներդաշնակվում է այն նշանների հետ, որոնք կարողանում են պահել նրա տեմպը և չեն վախենում ուժեղ անհատականությունից։ Առյուծ։ Այս միությունը հաճախ դառնում է պայթյունավտանգ, բայց շատ կենդանի։ Երկուսն էլ սիրում են ուշադրություն, հպարտ են և կրքոտ։ Եթե կարողանան չմրցել միմյանց հետ, հարաբերությունները կարող են դառնալ շատ ուժեղ։ Աղեղնավոր։ Ազատասեր, արկածախնդիր և լայն մտածող նշան, որը լավ է հասկանում Խոյի անկախության պահանջը։ Նրանց կապը հիմնված է շարժման, ճանապարհորդությունների և համատեղ նպատակների վրա։ Լավ, բայց ոչ միշտ հեշտ համադրություններ։ Երկվորյակներ։ Շփվող և մտավոր ակտիվ երկվորյակը կարող է հետաքրքրել Խոյին, սակայն զգացմունքային խորության հարցում երբեմն խնդիրներ են առաջանում։ Կշեռք։ Հակադրությունների միություն է։ Կշեռքի դիվանագիտությունը կարող է մեղմել Խոյի կտրուկ բնավորությունը, բայց եթե հավասարակշռությունը խախտվի, լարվածությունը կաճի։ Ջրհոս։ Նորարար մտածողությունը և ազատության սերը կարող են կապել այս երկուսին, սակայն հուզական տարբերությունները երբեմն դժվարացնում են մտերմությունը։ Դժվար համատեղելիություն։ Խեցգետին։ Չափազանց զգայուն և պաշտպանված բնույթը հաճախ բախվում է Խոյի ուղիղ և երբեմն կոշտ պահվածքի հետ։ Երկուսն էլ կարող են զգալ, որ իրենք չեն հասկանում։ Այծեղջյուր։ Չափազանց տարբեր տեմպեր և առաջնահերթություններ։ Խոյը ցանկանում է արագ արդյունք, այծեղջյուրը՝ երկարատև կառուցում։ Կույս։ Մանրակրկիտ և վերլուծական կույսը կարող է նյարդայնացնել իմպուլսիվ Խոյին։ Ցուլ։ Համառություն երկու կողմերում էլ։ Եթե մեկը զիջել չի կարողանում, հարաբերությունները դառնում են պայքարի դաշտ։ Խոյ պլյուս Խոյ հարաբերություն։ Երկու Խոյերի միությունը լի է կրքոտ ուժով և մշտական շարժմամբ, բայց նաև մրցակցությամբ։ Նրանք լավ են հասկանում միմյանց, սակայն եթե չեն սովորում զիջել և լսել, հարաբերությունները կարող են արագ այրվել, ինչպես կրակը առանց վերահսկողության։ Ինչ է պետք Խոյին սիրո մեջ։ Խոյը հարաբերություններում փնտրում է ազնվություն և ուղիղ խոսք, ակտիվ և ինքնուրույն զուգընկեր, հուզմունք, ոչ թե առօրյա, ազատություն, առանց խեղճող վերահսկողության։ Եթե զուգընկերը կարողանում է ընդունել Խոյին իր ամբողջ ուժով, չվախենալ նրա կրքոտ բնավորության և քայլել նրա կողքին նույն էներգիայով, ապա Խոյը դառնում է հավատարիմ, պաշտպանող և ամբողջական սիրող մարդ։ Խոյերի հետ ժամադրույցը մարտահրավեր է, բայց նաև մեծ պարգև նրանց համար, ովքեր սիրում են կյանքը լիարժեք, արագ և կրքոտ ապրել։